Տնտեսությունը ամբողջը քանդվելու է, ամբողջը։ Հիմա մենք ասում ենք Հայաստանը, դա ասել եմ 6-7 տարի առաջ։ Հայաստանը ծնկելու է, Հայաստանը ապրելու է վախի եւ աղքատության մեջ։ Հայաստանցին, հայը կլինի դա, թե ոչ, իհարկե կլինի։ Ինչպես, այսպես։ Չկա աշխատատեղ, չկա, պատերազմի վտանգը միշտ կա։ Ինչ պետք է անել, ինչ ենք արել դարեդար, գաղթել։ Մենք նախկինում ինչպես էր, մի տոմսի գնով, մի ինչ որ չգիտեմ, տեղափոխման ծախսը դուրս էր գալի, բնակարանը տալիս գնում էին։ Հիմա մենք ամբողջ մեր տնտեսությունը քանդել ենք, մարդուն ասում ենք դոշիդ գրի ինքնիշխանություն, գնա տունդ նստի մերի։ Հա, քարին էլ կարան գրեն մահացավ ինքնիշխան։ Մյուսներին էլ ինչ են անում, կամ բանտում են պահում, եթե շատ կարևոր է, կամ բրասլետը գցում են ոտքին, ասում են դե գնա տուն, կայունցաները միացրու, հեռուստացույց առաջ նստի, անանաս կեր։ Քո համար, կոֆեով, անանասով, մրգով, կամ բրասլետով են, կամ բացակայության արգելքը, կամ վարչական հսկողությունը, համատարած հանցագործ են, համատարած։ Եվ խոսում ենք տնտեսությունից, Գերոն Պապյանը հպարտորեն ասում է, որ արարացել են, դե գիտեք, խլեցին դա էլ, նախ իրենք ինչի կհանգեցնեն այս ամենը, պլյուս սպառնում ըստեյության աշխատողներին, բարեխիղճորեն կատարեք ձեր աշխատանքը, այլապես կազատման դիմում կգրեք, կամ քրեական վարչական հետապնդման կերեք։ Կամ կսպանենք ձեզ։ Գևորգ Պապոյանը եւ նրա պես մտածողները իրենց գլուխը պատին են տվել, որ նրանք ինչ որ բան են վերցրել, սա այս շոուի մեջ է մտնում իրենց կողմից տեսարան հաց, առայժմ հաց եւ վախեցած նստի տունդ։ Սա է, ինչ եք վերցրել, ինչ եք վերցնում, հա վերցրել եք, աշխատացնում եք, աշխատացրեք, բայց աշխատողներին ինչ եք սպառնում, աշխատացրեք, ինչքան կարող եք աշխատացրել, ավելի լավ աշխատացրեք, ձեզ կասենք բրավո, փորձը ձեր կուսումնասիրվի, կօգտագործվի, պիտանի կլինի, կարում եք աշխատացրեք, աշխատացրեք։ Չեմ հիշում մի բան, Golden Palace-ը Ծաղկաձորի ինչ որ վերցրել էին, հետո մարդ էին, բարեգործ էին ման գալի, որ կոմունալները վճարեն, հեծը դե, կամ, Վիոլա ջուրը վերցրու, պարոն Պապոյան, Վիոլա ջուրը, գնացել են, ասում են, մուլտի այդ գոլդ, հա, երևի կամ այդ առինջի այդ շինությունները որ կան, առինջում կառուցված, որտեղ հարյուրավոր մարդիկ, հազարավոր մարդիկ ապրում են, աշխատում են եւ շատ մատչելի գներով, շատերն էլ անվճար են իրենց տեղերը զբաղեցնում, որ այդ մարդիկ կարողանան մի բան վաճառեն, ապրեն։ Հասկանում եք, մենք չենք մեր քաղաքացին մեզ համար արժեք չի, որ նա իրավունք ունի բարեկեցիկ ապրելու։ Մենք 10,000 դրամ թոշակ ենք բարձրացնում եւ 10 տարի մցնելու ենք աչքը, որ բա մոռացար, որ 10,000 դրամով բարձրացրել ենք թոշակը, իսկ դուք որևէ անգամ փորձել եք վերահսկողություն իրականացնել, թե ինչ գներով են մայրաքաղաքում վաճառվում մեր տեղական արտադրանքները, պտուղ, բանջարեղեն, շատ բարձր եւ ամեն ինչ բարձրանում է, մինչեւ տարեվերջ մենք շատ ցավալի իրադարձությունների ենք հանդիպելու, շատ։ Այս առումով վարչախմբի մոտ կա գերլարվածություն, արդեն էլ վարչախումբ ասելով մենք պետք է բացառապես Նիկոլ Փաշինյանին նկատի ունենանք, քանի որ
այնտեղ առնվազն 10-15 կլանային համակարգեր ստեղծված կլինեն, որոնք թե թիկունքից կհարվածեն իրեն ինքը շատ լավ գիտի, թե դեմից կհարվածեն, թե հակառակը քվեարկեն այն օրենքներին կամ այն քվեարկություններին, որոնք որ իշխանությունները կողմ են ուզում։ Այնպես որ սաբոտաժը ցանկացած պահի կարա լինի, այնպես չի որ սա առաջի դեպքն է, հայոց համազգային շարժումը, երբ իշխանությունները այնտեղ էլ բազմաթիվ խմբեր ձևավորվեցին ընթացքում, դա այդպես է լինում միշտ, հանրապետականում էլ կային, իսկ ինչ որտեղ ավելի կոնսոլիդացված եւ ավելի կիրթ ու բանիմաց մարդիկ էին իդեպ։ Հիմա իր շրջապատը կամ բաց հասարակություններից են կամ չգիտեմ ինչ որ եվրոպական գրանտներից, ամերիկյան, ինչ որ հետախուզական կամ կիսահետախուզական կազմակերպություններից ֆինանսավորվող բրիտանական, թուրքական, այնպես որ ինչ թիմի մասին է խոսքը, ինքը շատ լավ է հասկանում, որ ինքը մնացել է один воин, նա մնացել է մենակ, այդտեղ Ալիևի, Էրդողանի եւ Եվրամիության որոշ պաշտոնյաների միջոցով դեռևս փորձում է պահել իշխանությունը, բայց ինքը հասկանում է, որ նույն տրիպի հետ կապված շատ լուրջ խնդիրի առաջ կկանգնի Իրանի Իսլամական Հանրապետության դիրքորոշման հետ կապված, Ռուսաստանի հետ դա կատաստրոֆա է, այսպես ասեմ, այնպես որ սիրելի հայրենակիցներ, մեզանից պահանջվում է, որ մենք միշտ պատրաստ լինենք, ցավոք պետք է նշեմ, որ ժողովուրդը եղել է պատրաստ, բայց առաջնորդողները ինչ-որ կեսից այլ տարբեր ծրագրերով կամ ուղիներով են շարժվել, այլ ճանապարհային քարտեզներ են առաջ բերել, որը բերել է հիասթափության եւ մարդիկ այլևս որոշել են չմասնակցեն այդ հավաքներին, այս պահի դրությամբ էլ առանձնապես սպասելիքներ չկան ընդդիմությունից, ավելի շատ սպասվում է աշխարհաքաղաքական ճնշումները եւ սոցիալական։ Մեր մոտ իդեպ այս ամբողջ տարիների ընթացքում 90-ական թվականներին, երբ շատ ավելի ծանր էր, Վրաստանը փակեց այդ երկաթգծի հետ կապված մեր ապրանքների մուտք ու ելքը, հսկայական տասնյակ միլիարդների մենք վնաս են կրել այդտեղ, ժամով էր 1-2 ժամ լույս, ինչ որ խնդիրներ էր, ամբողջը խնդիրներ էր, ծառերն էին կտրում, ձմեռը որ կարողանան իրենց գոյությունը պաշտպանել, գոյատևել, բայց մարդիկ ունեին ոգի, մարդիկ ունեին երազանք, եւ որը իրականացվում էր։ Հայաստանը ընդլայնում էր իր տարածքները, իր սեփական տարածքները, իր հայրենիքը սկսում էր ընդլայնվել, մեծանալ, կամաց մոտենալ, չեմ ասում 300,000 քառակուսի կիլոմետր, բայց առնվազն գոնե 70,000 քառակուսի դա հաստատ պետք է լինի։ Եվ երազանքը երբ իրականություն էր դառնում, այդ տրամադրությունը ինքը հաղթահարում էր մնացած այն բոլոր խնդիրները, որ մենք ունեինք կենցաղում, մենք ունեինք մեր աշխատանք չգտնելու, արտագաղթելու տրամադրությունների մեջ, բայց ուժեղ էինք, հպարտ էինք։ Հիմա բոլորովին այլ է, մենք այսօր գործող տնտեսությունը քանդում է գործող իշխանությունը։ Նոր խորհրդարանի падգամավորներն ցանկանան, որ նախ պետք է մարզադահլիճներ գնան, պարտադիր, որովհետև բախումներ հաստատ կարծում եմ, որ կլինեն։ Պատրաստվեք աշնանը ընտրություններին,
համայնքային ընտրությունների շատ տեղերում ընտրություններ են, կոնկրետ Կոտայքի մարզում 6 համայնքում ընտրություններ կան, պատրաստվեք եւ երևի թե եթե աշխարհաքաղաքական միջամտությամբ սրանք չհեռանան իշխանությունից, ապա հաջորդը դա պայքարը լինելու է Երևանի համար այդ մրցապայքար ասենք, թե ընտրապայքար ասենք, դա միշտ սխալ է գնալ նման իշխանության հետ ընտրությունների, բայց երևի դա է լինելու, որ ընդդիմությունը եւ այսօր այս գործող լեգիտիմություն չունեցող իշխանությունները նորից պետք է բախվեն։ Շնորհակալ եմ հրավերին։